ավելի անտեղյակ մարդիկ լինեինք, պիտի մտածեինք, որ այս երկրում ընդհանրապես քաղաքական բռնաճնշումներ չեն եղել, չկան, այսօր չկան տասնյակ, միգուցե մի քանի տասնյակ քաղաքական բռնաճնշումների ենթարկվող ու ենթարկված մարդիկ, օրինակ մեր կուսակցությունը առաջնորդող Սամվել Կարապետյանը 7 ամիս բանտում եւ հետո մինչեւ հիմա տնային կալանքի տակ չի, Գագիկ Ծառուկյանը, ով երբ քաղաքական ակտիվություն է դրսևորում միանգամից դառնում է թալանչի հանցագործ, մյուս ժամանակաշրջաններում ինքը ընդամենը խոշոր գործարար էր։ Խոսքի ազատությունների, չգիտեմ, իշխանություններին քննադատելու համար այսօր բազմաթիվ քաղաքական ակտիվ, պասիվ եւ տարբեր բնույթի գործիչներ գտնվում են կամ անազատության կամ սահմանափակ ազատության սահմաններում։ Եվ լսում էի պարոն Ռուբինյանի կոչը ընտրվելուց առաջ, բնականաբար մոտս հարց չէր առաջանում, որովհետև մարդը նոր ստանձնում է պաշտոն, նոր հիմնարկ, այսպես ասած, կազմակերպություն, որպես վարչական պիտի ղեկավար եւ ինքը ցանկություն ունի բնականաբար, որ խաղաղ, հանդուրժողականության, կառուցողական մթնոլորտում ընթանան աշխատանքները։ Պարոն Կոնջորյանի մասին ինքը հայտնի է նաև իր, ինչպես մեր գոլեգաները նշեցին, պերճախոսությամբ ես էլ եմ տեղյակ, բավականին գիտակ, անձնավորություն, այսինքն ինքը կարողանում է իր հարցերը լուծել, բայց ես սիրով սպասում էի անկեղծ ասած Վահագն Ալեքսանյանի ելույթին, որ տեսնեմ մեզ որտեղ են գցում այս բարևարկության բանի, մեկ է պարոն Ալեքսանյանը հենց սկսեց ընտրակաշառքների թեմայով մտավ, ասի հոп, կասկածներս խորարում են, բայց ամեն դեպքում մերժում չկա, գնում, ինչպես, ինչ անում, ես ձեզ չէի ընդհատում, լավ, ու չէ, ես վատ բան չեմ ասում, ձեզ թվում է, թե վատ բան եմ ասում, չէ, ու հասկացա, որ մի քիչ պիտի մտորենք, հասկանանք այս բարևարկության պրոցեսը միայն մեզ է վերաբերվում, բայց մենք ոչ մի կներեք կռիվ, ինչ-որ վեճ, վիճաբանություն դեռ չենք կարել կիրթ, դաստիարակված ընտանիքներում մեծացած մարդիկ ենք բոլորս, հլա ես այնքան էլ տուժված, որ դժվար գամ ու միանգամից սկսեմ ինչ-որ կռիվ դավի անել եւ հասկացա, որ այդ բարևարկությունը պիտի որ ձեզ վերաբերվի, չկներեք, ասենք անկեղծ, ես այսօր ոչ մի իմ մասին չի էլի իմ ելույթը, որ մտածեք, թե ես ինչ-որ միտեղ տուժել եմ, երբեք ինձ տուժող չեմ համարել, ես գիտեմ ինչի եմ վերջը ազատազրկվել, ինչ կա դրա տակ, ու հա, դժվար է վատ է, բայց բողոք պահանջ այս պահին գոնե չունեմ։ Բաժանորդագրվեք իրավաբան նեթի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։